Երևանի մետրոպոլիտենում մարդիկ սպասում էին, բայց ոչ կանգառներում։ Սկզբում կանգառան գնացքները, հետո մարդկանց տարհանեցին։ Պատճառը համատարած հոսանքազրկումներն էին, ոչ միայն Երևանում, այլև ամբողջ հանրապետությունում։ Սկզբում փոխվարչապետ Տիգրան Ավինյանը արձագանքեց Facebook-ի իր էջում. Երևանի ջեկը եւ Հրազդանի 5-րդ բլոկը անջատված են։ Հանրապետությունով մեկ հնարավոր են անջատումներ։ Ամեն ինչ սկսվեց 13:46-ին։ Սկզբում անջատվեց Հրազդան ջեկի 5-րդ բլոկը, հետո Երևանի ջեկը, հետո էլ ավելի փոքր կայանները։ Համատարած խուճապը փորձեց հանգստացնել տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների փոխնախարար Հակոբ Վարդանյանը։ Հստակ ախտորոշված չի պատճառը, բայց կայունությունը վերականգնված է, հաճախականության տատանումներ չունենք ու էներգոհամակարգի արտադրական հզորությունները մատակարարումը վերականգնում են։ Փոխնախարարը մի քանի վարկած նշեց, որ կարող էին հոսանքազրկումների պատճառ լինել, որոնցից ամենահավանականը իր խոսքով իրանական էներգահամակարգում վթարներն են։ Մենք մեր իրանցի գործընկերների հետ եւս եղել ենք կապի մեջ, իրանք եւս փաստել են, որ իրենց մոտ նմանատիպ վթարներ տեղի են ունեցել նույն ժամանակահատվածում, բայց ասել, որ 100%-անոց վթարի պատճառը հաճախականության տատանումներ եկել է իրանական էներգոհամակարգից, այս պահին չեմ կարող ասել։ Վարդանյանը նկատեց, մեր երկիր Վրաստանից 28 մեգավատ էներգիա է ներմուծվում, Իրանից 42 մեգավատ։ Վստահեցնում է, կստեղծվի համապատասխան աշխատանքային խումբ, կկատարվեն ուսումնասիրություններ։ Իսկ անհանգստանալ պետք չէ, որովհետև նույնիսկ ամենազարգացած երկրներում էլեկտրաէներգիայի զանգվածային անջատումներ լինում են։ Լիլիթ Գասպարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։